գրքին ու գրականությանը նվիրված բազմաթիվ տոներ եւ օրեր կան մեր օրացույցում եւ դրանց գումարվես նաեւ գրքի գիշերը թերեւս թանգարանային կամ շոփինգ գիշերվա նմանությամբ եւ բայց մեկ այլ հետաքրքիր կարգախոսով արի գրքախառնվենք։ Ինչ են տալիս գրքի ու գրականության հանրայնացման ուղղված այս միջոցառումները։ Խթանում են ընթերցանությանը, նպաստում են գրահրատարակչական դաշտի կայացմանը, թե ուղղակի խթանում են գրքերի վաճառքի ծավալների մեծացումը։ Այս հարցերի մասին զրուցելու ենք Bookinist ընկերության տնօրեն Խաչիկ Վարդանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Վարդանյան։ Կար այսպիսի միջոցառման անհրաժեշտություն գրքի գիշերվա, արի գրքախառնվենք։ Երբեմն թվում է, որ գրքի նվիրված տարբեր միջոցառումների առատությամբ ուղղակի փորձում են ծածկել եղած պրոբլեմները կամ մարդկանց ուշադրությունը շեղեն։ Քանի որ պահանջարկի արտահայտման ամենաառաջին օղակը մենք ենք, այսպես ասած, արձագանքները առաջին ալիքը մեր վրա է լինում, ես վստահ կարող եմ ասել գրախանութների մասնավորապես Bookinist-ի ես վստահ կարող եմ ասել, որ ցանկացած թեկուզի երկու բառանոց նախադասություն գրքի վերաբերյալ դրական իմաստով, ինչու՞ չէ, նաև բացական անդրադառնում է գրքի ընթերցողների պահանջարկի ավելացման կամ պակասացմանը, ավելանում է, այսինքն երբեք ավելորդ չի գրքի մասին խոսել, առավել եւս գրքի տոները շատացնել, գրքի հետ կապված բոլոր միջոցառումները շատացնել։ Եվ այդ առումով ես շնորհակալ եմ մեր բոլոր լրատվամիջոցներին, որոնք հաճախ եւ սիրով անդրադառնում են այս թեմային, մասնավորապես ձեզ։ Շնորհակալ ենք իհարկե, եւ մեր տաղավարում գրքի գրահրատարակության մասին շատ-շատ ենք խոսում եւ իսկապես ուրախանում ենք, որ այս տոները խոսակցության առիթները շատանում են։ Վերջին տարիներին հաճախ ասում ենք, որ գրահրատարակչական շուկան բավական այսպես զարգանում է, շատ գրքեր են հրատարակում, հատկապես թարգմանական, նոր ընթերցողներ այդուհանդերձ գալիս են, ձեր փորձը ինչ է ցույց տալիս։ Ուրեմն սա նպաստում է։ Խոսենք թվերի լեզվով։ Տպաքանակները առաջ վաճառվում էին, մեր տպաքանակները, ասենք, մոտավորապես միջինացված 1000 օրինակ են, որը վաճառում էինք 1-2 տարում, հիմա կան գրքեր, որոնց տպաքանակները 1000 օրինակը վաճառում ենք ավելի շուտ, մի տարուց ավելի շուտ, դա նշանակում է, հետո երևի վերահրատարակում են նորից գրքերը, դա նշանակում է, որ պահանջարկը մեծացել է, այսինքն նոր ընթերցողներ են հայտնվել, ընթերցողների շրջանը ընդլայնվել է։ Իսկ ինչ գրքեր են նախընտրում ավելի շատ, այդպես եթե շատ վաճառվողները, հայալեզու, ռուսալեզու, գեղարվեստական, մասնագիտական, եւ հայալեզու, եւ ռուսալեզու, եւ եթե ընդհանուր ասենք, լավ գրքեր։ Լավ գրքեր բոլոր բնագավառներից եւ գիտելիքի բոլոր բնագավառներից եւ գեղարվեստականում են։ Ռեյտինգները, ասենք, վարկանիշները նույնն են, ինչ դրսում, ասենք, վերցնենք Անգլիան, Մոսկվան, ռեյտինգները նույնն են, միայն վաճառքի կամ ասենք գնվելու թվերն են տարբեր, ըստ թվականակի, իհարկե, բայց փաստորեն մեր ընթերցողները ետ չեն մնում։ Չի կարելի ասել, որ այնտեղ գովազդվում է, այդ գրողները գովազդվում են, դրա համար են նրանք բարձր վարկանիշներ ունենում, ոչ, չի կարող վատը անընդհատ արհեստականորեն լավ երևալ, ուրեմն լավն են, որ ընդգծվում են մնացածի մեջ։ Bookinist-ը նաև հրատարակչական գործունեություն է ծավալում, ինչ գրքեր եք նախընտրում հրատարակել եւ ձեր ասած այդ ռեյտինգները հաշվի առնում եք գրքեր հրատարակելիս։ Մտել ենք հրատարակչական դաշտ արդեն մի քանի տարի է, նու լավ կյանքի չէ, որ մտել ենք, բայց չենք դժգոհում, տարբեր, ասենք, ունենք և մանկական, և գեղարվեստական, և դասական գեղարվեստական, և ժամանակակից հրատարակություններ, ունենք թարգմանություններ, օրինակ անգլիական մի քանի հրատարակությունների հետ պայմանագրեր ունենք, թարգմանել ենք նրանց հանրագիտարանները, ստացել ենք եւ հիմա էլ ստանում ենք եւ պետք է դեռ ստանանք, ու չեմ կարող ասել քանի անվանում, 10-ից ավել, մոտ 20 անվանում,
Եվ այդ գրքերը իսկապես պահանջված են Wikipedia-ի, Google-ի, համացանցի առկայությամբ, երբ որ ամեն ինչ կարելի մի քանի վայրկյանում գտնել։ Ես գովազդ չեմ անում, մեր հրատարակած գրքերը ամենամեծ պահանջարկը ունեն։ Խոսքս հանրագիտարանների մասին է, մանկական հանրագիտարանների, որոնք շատ լավն են։ Իսկ Wikipedia, Google, էլեկտրոնային գիրք, այդ մտավախությունը, որ 10 տարուց ավելի է, որ կա, այդ մտավախությունը արդեն, իհարկե դա մեզ էլ, այսպես ասած, ընդգրկեց, մենք էլ մտածում էինք առաջ, արդյոք որը թղթյա կրիչով, թե էլեկտրոնային, միանշանակ թղթյա կրիչով գիրքը, որտև էլեկտրոնային գրքի վաճառքի ծավալները կամ մասայականացումը, այսպես ասեմ, այդ բումը սկզբում որ կար տարիներ առաջ, հիմա չկա արդեն։ Նույնիսկ այն մարդիկ, որոնք գերադասում էին էլեկտրոնային գիրք, հետո տեսան, որ դա ճիշտ չի և վերադարձան նորից թղթի կրիչով գրքին։ Գրքերի մասին խոսելիս մեզանում շատ հաճախ քննարկում է նաև այդ գրքի հրատարակության աղբյուրների հարցը, հատկապես վերջին շրջանում, արդյոք ձեր հրատարակչությունը դիմում է պետությանը, պետական աջակցության պետ պատվերով գրքեր հրատարակում է, և հատկապես ինչ գրքեր են հրատարակում, թարգմանական, թե գուցե Հայաստանում ստեղծվող։ Ես առաջին անգամ այս տարի դիմեցի պետական աջակցությամբ գիրք հրատարակելու, մինչ այդ չեն կարել, 5 գիրք էի ներկայացրել, որից մեկը հաստատվեց, ափսոս, որովհետև մեր ներկայացրած 5 գիրքն էլ համոզված եմ մեծ պահանջարկ ունեցող գրքեր էին։ Էլի հանրագիտանային, թե գեղարվեստական։ Ներկայացրել էինք Ցվեյգի նովելները, որ կա մի հրատարակություն, ընդամենը տպվել է 48 թվին, թե ինչ, երբ, որը այսօր համարյա պիտանի չէ ընթերցման, չկան օրինակներ, նույնիսկ ազգային գրադարանում պակաս էջերով օրինակ կա։ Մեր հրատարակությունը լինելու։ Թարգմանությունները լավը չէին, դրանք այն տարիների ուղագրությամբ էին գրված, արված, լրիվ նոր գիրք ենք պատրաստել, նոր թարգմանություններ ենք ընդգրկել, նա չենք կրկնել։ Մենք ներկայացրել էինք նաև Մոպասանի նովելները, ընտիր նովելներ, ծավալուն գործ է, դա էլ մի մասը վերահրատարակություն կլինի, մի մասը նոր թարգմանություններ ենք արել, նույնպես մեծ պահանջարկ ունի, որը էլի, եթե հիշողությունս չի դաճանում, 50-51 թվականներին է տպվել, այսօր չկան, շրջանառության մեջ օրինակներ չկան, շատ հազվագյուտ է։ Իսկ նախորդ տարիներին ինչու պետական աջակցության չեք դիմում, ի վերջո մեր դաշտում, գրական, գրահրատարակչական դաշտում շատ շատերը դիմում են պետական աջակցության, և նաև հրատարակչություններ կան, որ գոյություն ունեն միայն պետական աջակցության կամ պետպատվերի միջոցներով։ Չգիտեմ ինչու չենք դիմել, մենք հրատարակչական դաշտ ենք մտել երևի մի 5-ը, ընդամենը 5 տարի է, մեծ հավակնություններ չունենք մենք այս բնագավառում, որտեղ վերջինաշխով մեր գլխավոր նպատակը գրքի տարածումն է, գրքի վաճառքն է, մենք դրանով ենք ավելի հայտնի և մեր ավելի մեծ պոտենցիալ ունենք այդտեղ։ Իսկ հրատարակչական գործունեությունը, այսպես ասած, հոբիի նման կողքից, այո, և այդպես էլ պետք է շարունակենք, ասում եմ։ Ինչու ես հարցը տվեցի, որովհետև ամբողջ շաբաթվա ընթացքում մեր գրահրատարակչական դաշտը ալեկոծվում էր, լուրեր կային, որ այս տարի հաստատված պետական աջակցության ծրագիրը ամբողջությամբ վերանայվում է, ընդ որում գումարները խիստ կրճատվում են, մասնավորապես եթե նախկինում տասնյակ միլիոններ հատկացվում էին թարգմանական գրականության հրատարակությանը, ժամանակակից հայ գրականության հրատարակությանը, այսօր շատ քչանում են, մնում են թերևս միայն առաջին գրքերը ժամանակակից հայ գրականության գայում, թարգմանականի դեպքում գրեթե զբարվելանում է, և պետությունը, մշակույթի նախարարությունը արդեն գումարներ պետք է տրամադրի ոչ թե այլ լեզուներից հայերեն թարգմանություններին, այլ հայ գրականության այլ լեզուներով թարգմանություններին, և այսպես դաշտում քննարկումներ շատ եղան, և կային մարդիկ, հրատարակչություններ, որոնք պնդում են, որ սա նպաստում է դաշտի կայացմանը,
Այսինքն ինքնուրույնություն կստանան հրատարակչությունները, որոնք ապրում էին միայն հենց այս պետական միջոցներով։ Շատ տարողունակ հարց եք տալիս։ Ուրեմն միանշանակ հնարավոր չէ դրան պատասխանել, այո թե ոչ, լինեն թե չլինեն այդ հրատարակչությունները։ Ես օրինակ բերեմ։ Տարիներ առաջ, երբ անկախությունից հետո մեր, երբ ստեղծվեցին մեր նոր այսօրվա հրատարակչությունները, նրանք գումարներ էին փնտրում այստեղ, այնտեղ, ասենք, տարբեր ֆոնդերի, սորս, չգիտեմ, ինտերնետից եւ այլն եւ այլն, եւ հրատարակում էին գրքեր, մեծ մասամբ ոչ մեկին դա պետք չէր։ Օրինակ այսպիսի դեպքեր եղել, հրատարակիչը դիմել է ինձ, ինչ հրատարակեմ, գրանտ եմ ուզում վերցնել, ստացել եմ, ինչ հրատարակեմ, այսինքն ինչի պահանջարկ կա, հա, ինչի չէ տվյալ, ասենք որոշակի պայմաններ էին դնում, որոշակի պայմաններ կար, ասում էր սա, թե սա, ես ասում էի ոչ, այս երրորդ գիրքը, որը նույնպես բավարարում է այդ պայմաններին, ասում էր չէ, դա չի անցնի, ես սա կընտրեմ, ասում եմ ինչի, որտեվ ասում ասա բավարարում է այս հեղինակը կամ այս գործը, բավարարում է նրանց պահանջներին, միջազգային ֆոնդերի պահանջներին, ասում եմ, բայց դա չի վաճառվի, պահանջարկ չունի, ասում եմ, դա կարևոր չի, ես իմ գործը կանեմ, իմ գումարը կստանամ։ Փառք Աստծո, դա կամաց-կամաց հրատարակիչները հասկացան, որ պետք է ներդրում անել սեփական միջոցներով աշխատել, բայց ոչ բոլոր հրատարակիչները, եւ իսկապես այդ տրամաբանությունը շատ շատերի դեպքում, հիմա ես գալիս եմ ձեր հարցին, եւ դրանից միայն շահեց մեր գրահրատարակչական գործը, շահեց ընթերցողը, սկսեցին հրատարակվել մեկը մյուսի հետևից, հրատարակվել լավ գրքեր, պահանջարկ ունեցող գրքեր, որտեղ եթե ներդրում է արել, անպայման այդ ներդրումը պետք է արդարացված լինի, պետք է, այո, նաեւ հետագայում այդ հրատարակչությունները, որ իրենք են ներդրում, ներդրումանում, ցկտում են հարայնացնել, գովազդել, հասանելի դարձնել, ի վերջո նպաստխթանել վաճառքին, ուզում են լավ բան անել, որպեսզի արդյունք ունեն, արդյունք ստանան, որպեսզի գա եկամուտ, պետք է լինի, որպեսզի գործունեությունը շարունակվի, այլապես կկործանվեն, կփակվեն, եւ եթե ասենք պետական աջակցությունը վերցնենք, չէ՞, եթե պետական աջակցությունը փակվի, մի քանի հրատարակություններ պարզապես կփակվեն, որտեվ կամ ասենք պետ պատվերը, եթե փակվի, պետ պատվերով տպող գրքերը, մի քանի հրատարակություն պարզապես կսնանկանան ու կփակվեն, որտեվ այսպես ասած նստած են այդ գումարների վրա, այո, ես չէի ասի, որ պետական պատվերով այդ պետ աջակցությամբ տպող գրքերը պետք է չլինեն, պետք է լինեն, բայց այստեղ մեխանիզմները պետք է ավելի, այսինքն նախարարությունը վերահսկողություն իրականացնի, գործնական լինեն, պետք է կոմպետենտ մարդիկ լինեն այդ ընտրության հարցում, գրքերի ինչ ընտրել, ինչ տպագրել, հիմա շատ իհարկե լավ գրքեր կան այդտեղ, որոնք պետք են, օրինակ կան երիտասարդ գրողներ կամ երիտասարդ մասնագետներ, որոնք արել են, ձեռագիրը կա, գործը կա, որը պահանջարկ ունի, արդյական է, որը պետք է տպագրվի, բայց իրենք միջոց չունեն, հրատարակությունը չի համարձակվում, ասենք, որևէ հրատարակություն դա անել, բայց եթե կարևոր բան է եւ հրատարակությունը ունի ռեսուրսներ, կարողանում է այստեղ ճիշտ իրարել այդ ռեսուրսները, գովազդել, ներկայացնել ներողություն, այդ գիրքը ամեն դեպքում հրատարակելու ճանապարհ կգտնել, որովհետեւ կգտնեն, որովհետեւ կարող է դա հետո սպառվել, անկասկած, անկասկած, կամ ասենք կան գործեր, որոնք պետք է լինեն, որոնք ոչ ոք չի անի, ասենք սա, ասենք պետական քաղաքականություն է, որոնք քարոզում է քարոշություն, պետական թեմաներ կան, որոնք մեզ համար ակտուալ են, բայց հրատարակիչը չի անի, որտեղ եկամտաբեր չի, դրանք պետք է լինեն, պետ պատվերով պետք է տպագրվեն, եւ այլն, տարբեր են բաներ, բայց կան նաեւ գրքեր, որոնք սողոսկում են, այսպես ասած, պետ պատվեր կամ պետ աջակցություն, ավելի շատ պետ պատվեր, որոնց տպականակները, այսպես իրենց, ես եղբայրական գերեզմանոց եմ ասում, վերջին հաշվով գնում են, հանգրվանում են պահեստում, ոչ ոքի պետքը չէ։ Եվ մեր նոր մշակույթի նախարարը պարոն Արմեն Ամիրյանը, երբ այդպես նշանակվեց, հենց անմիջապես այս խնդրին անդրադարձավ, որովհետև գնացել պահեստում, տեսել ահռելի քանակությամբ այդպիսի գրականություն, որը հրատարակվել եւ մնացել է պետական միջոցներով,
Կներեք, բայց ինչու հրատարակչությունները ոչ մի բան չեն անում այդ գրքերը տարածելու համար։ Հրատարակչությունները լծակներ չունեն այդ գրքերը տարածելու։ Մենք պետք է դա տարածենք։ Դե ձեր միջոցով։ Մենք իրենց բոլոր գրքերն ենք վերցնում վաճառքի, բայց մենք չենք կարող ստիպել, որ մարդիկ գնեն։ Քանի օրինակ, որ պահանջարկ կա, դա վաճառվում է, իսկ մնացածը մենք վերադարձնում ենք։ Ու այստեղ անձերը չեն, ասենք, մեղավոր կամ ոչ մեղավոր, չգիտեմ, մեղավորներ չփնտրենք կամ անձով չի, մեխանիզմներ պետք է լինեն, որոնք անձից անկախ աշխատեն։ Պետական մեխանիզմներ, թե այդուհանդերձ պետական պետությունը գումար է տալիս հրատարակչին, ասում է դու ճիշտ կազմակերպիր քո աշխատանքը, որպեսզի քո հրատարակած գիրքը պետական միջոցներով կարողանաս վաճառել, կամ ընտրիր այնպիսի գրքեր, որոնք իսկապես գիտես, որ կվաճառվեն։ Չէ, այստեղ պետք է ընտրողը ոչ թե հրատարակիչը լինի, հրատարակիչը շահագրգռված կողմ է, իր գործը կանի, գիրքը կհրատարակի, կհանձնի, այսինքն պատվեր է դա, պետությունը պատվիրել է։ Հա, բայց հրատարակիչն է ներկայացնում, հրատարակիչը ներկայացնում է գիրք, ասում է սա կարևոր է, բնութագիրք կա այնտեղ եւ այլն, պետությանն էլ։ Բայց արդյոք դա կարևոր է։ Դե ըստ հրատարակչի կարևոր է։ Չէ, դե այդպես եթե նայենք, մի հսկա ցուցակ կարելի է ներկայացնել, փողերը ստանալ, գործը անել։ Այո, Հոբելյան ներկան գրողների, մինչես Արեթոն գրքեր են հրատարակվում։ Այստեղ կարծում եմ, որ պետք է հանձնաժողովը, որն ընտրում է, ասենք, պատվիրատուն, վճարողը պատվիրատուն, պայմանները թելադրողը պատվիրատուն է, և պետք է ինքը ընտրի, դա անի, թե չանի, այդ պատվերը տա, թե չտա, տվյալ հրատարակչին։ Այսքան էլի ամեն դեպքում հակվում ենք դեպի մշակույթի նախարարության կողմը։ Ես չգիտեմ, մշակույթի նախարարությունը, կարծում եմ, որ ոչ միայն մշակույթի նախարարությունը, այլ պատվիրատուն պետք է ընտրի, ճիշտ ընտրություն կատարի, այսինքն այդ հանձնաժողովը պետք է լինի խիստ կոմպետենտ հանձնաժողով, պահանջարկը իմացող մարդիկ պետք է ընտրեն դա, ոչ թե ասեն, այս մարդը մեղ կա, մի քիչ սոցիալական ինչ որ նշանակություն է ստանում այս դեպքում, ոչ թե շուկ գրահրատարակչության զարգացման նպաստում, սոցիալական հարցերով թող սոցիալը զբաղվի, սա բարեգործություն չի, այստեղ պետական միջոցների, ну, չեմ ուզում ասել, որտեվ գուցե շատ խիստ կասեմ, պետական միջոցների վատնման մասին է խոսքը, նպատակային օգտագործման մասին է խոսքը։ Մեր նպատակը ոչ թե սոցիալապես օգնելն է մարդկանց, մեր նպատակը գիր գրականություն գիտելիք տարածելն է, նպատակին պետք է ծառայի։ Իսկ հրատարակիչների բարեխղճությունը չեն կարող ապավինել, որ իրենք ոչ թե ընտրեն այնպիսի բան, ուղղակի մի բան ներկայացնելու համար, ու իսկապես ընտրեն մի բան, որ նաև հետո կարող են վաճառել, այսպես ասած։ Գիտեք, նման է կոմունիզմ կառուցողի կոդեքսին, ես չգիտեմ, դու չգիտեք դա, մենք դա անցնում էինք ինստիտուտներում, ուրեմն եթե թողնենք իրենց խղճին, չգիտեմ ինչ, մենք դեռ, այսպես ասած, կոմունիստական հասարակարգ չի, կամ դա իդեալականացված բան է, իդեալականացված, ոչ, պետք է լինի պահանջ, պետք է լինեն պայմաններ, պետք է լինեն պահանջներ եւ կատարումներ, եւ խիստ վերահսկողություն լինի պետական միջոցների ուղղորդման, եւ նաեւ գուցե գրականություն լինի, նաեւ հատկապես օրինակ ժամանակակից գրականության դեպքում։ Նու գրականությունը մենք դա ապրել ենք, անցել ենք արդեն խորհրդային շրջանում, չի ասի, որ դա ճիշտ է գրականությունը, գրականություն լինի այնքանով, որ սևն ու սպիտակը տարբերենք, մենք դա անում ենք ինքներս առանց, ասենք, առանց օրենքի, այսինքն հակապետական քարոշություն չի կարելի տարածել, եւ չի կարելի տարածել, ասենք, այլասերության մասին գրականություն, այսպես բացառիկ բաներ են, որոնք համարյա թե չկան մեր մոտ, մի քանի տարին մի անգամ է նման դեպք լինում, իսկ մնացածը չեմ ասի, որ գրականությունը ճիշտ է, պետք է ազատ լինի, ամեն ինչ դրվի ընթերցողի սեղանին, ինքը թող ընտրի,
Եթե նույնիսկ վատ բան է դրվում, վատ բան, ասենք տարբեր բան է, տարբեր ասենք գաղափարախոսություններ, փիլիսոփայություններ, հոգեբան եւ այն, նաեւ կրոնական, պետք է բաց լինի, ազատ լինի, ընթերցողը կարդում է, ծանոթանում է եւ հասկանում է, որ սա իմը չի, ու շպրտում է. Իսկ արգելելը, ասենք, դա լավագույն միջոցը չի, ես կասեի ամենավատ բանն է արգելված պտուղը քաղցրել, ավելի ենք մենք ձգում դեպի այդ արգելված բանը։ Պետությունը ինչ-որ կերպ կարող է օգնել գրադարան գրախանութների աշխատանքին։ Եվ նաև իհարկե գրադարանների մասին չխոսեցինք, այս գումարները, որ կրճատվելու են, նախատեսում են, որ պետք է ուղղորդվեն դեպի գրադարանները։ Գիտեք, ես հակված չեմ գումարների մասին խոսելու, ես վաղուց ձերբազատվել եմ օգնություն խնդրելու պրոցեսից, մեր կայացման, բուկինիստի կայացման գործում օտար ոչ մի կոպեկ չկա, ամբողջը մենք ստեղծել ենք, արել ենք մինչև այսօր մեր միջոցներով, ոչ մի օտար ներդրում չի եղել ու չկա, նու վարկերը հաշվի չեմ առնում, վարկը տալիս ենք, վերցնում ենք, տոկոսներն էլ վճարում ենք, դա բիզնես է, բանկի բիզնեսն է, ուրեմն, այսինքն, ուզում եմ ասել, ձերբազատվել ենք այն հոգեբանությունից, որ պետք է օգնել։ Մեր պետությունը, ինչպես նաև ԱՊՀ երկրների մնացած բոլոր պետությունները, հայտնվել են աղքատ, խեղճ վիճակում, չունեն ոչինչ տալու, դրա համար իրանք մեզ բաց թողեցին, ազատ թողեցին, ասին արեք ինչ կարող եք, ապրեք ինչպես կարող եք, եւ ընդհակառակը մենք պետք է օգնենք պետությանը, այսպես ասած, մեր վճարած հարկերով եւ այլն։ Եվ այստեղ ես ոչինչ չեմ ակնկալում իրենցից եւ կարծում եմ, որ դա ճիշտ է նման մոտեցումը, որտեւ նման մոտեցման դեպքում կարող ես ինչ որ հաջողության հասնել։ Ակնկալել, որ մեկը քեզ պետք է օգնի, կոնկրետ պետությունը օգնի, պետությունը չի կարողանում օգնել, այդպես էլ կմնաս նույն հարթակի վրա, հարթության վրա։ Եվ ինչ եմ ուզում ասել, որ ոչինչ չենք ակնկալում, բայց պետական աջակցություն, ես կասեի ոչ թե աջակցություն, այլ պետությունը պետք է ուղղորդի, սա գաղափարական ֆրոնտ է։ Մենք ուզում ենք բարեկիրթ հասարակություն ստեղծել վերջին աշխով, մենք սա միայն բիզնես չէ, մենք հագուստ կամ չգիտեմ ինչ միայն իր չենք վաճառում, մենք ուզում ենք բարեկիրթ, ուզում ենք կրթել մեր երիտասարդությանը ավելի շատ, մեր վաղվա օրը լավը լինի, եւ այստեղ անելիք շատ կա, փող պետք չի դրա համար, եւ այստեղ էլ պետք չի սպասել, որ պետությունը ինքը անի, իշխանություններն անեն, ոչ, իրանք շատ են զբաղված, ասեմ, որ ես ոչ մի կուսակցության անդամ չեմ, ու չեմ էլ լինի, տպավորություն ստեղծվել, որովհետեւ պետության մասին շատ եք հոգտանում, գիտեք, չէ, ու չեմ էլ լինի, որտեւ հայրենասիրությունն ու կուսակցականությունը ինչ որտեղ ծայրահեղ բաներ են, ուրեմն թողնիզներ են բոլոր կուսակցությունների կուսակցականները, ուրեմն այստեղ ուրիշ խնդիր կա, որ պետությունը պետք է ուղղորդի, բայց դարձյալ նախաձեռնությունը ներքևից պետք է լինի մեր կողմից, բայց իհարկե կան բաներ, որ պետությունը պետք է թելադրի, դիրք օրինակ հանրայնացնելու համար, բացի այս միջոցառումները, որ նաև հենց ձեր միջոցառումը նաև մշակույթի նախարարության կողմից է աջակցվում, այլ ինչ քայլեր կարող են դիմել, գիտեք, մենք ենք դիմել մշակույթի նախարարությանը, որ կուզեք լինել աջակից, հա, եւ իրենք իրենց լծակներով նաև որոշակի օգտագործենք, մեզ օգնեք, ներկայացրել են միջոցառումը եւ այո, լրատվամիջոցների հարցում ձեր լծակներով, այսպես, ուրեմն նաև պետք է պետության կողմից ծրագիր լինի, ծրագիր, այսինքն դժվար չէ հայտարարել ամեն տարին մի վերնագիր գտնել, ինչպես ռուսներն են անում կամ արևմուտքում են անում, հայտարարել գրքի տարի, կարդում ենք գիրք կամ հիմա չեմ կարող ասենք ասել, բայց կարելի, եւ հանձնարարել ասենք համապատասխան նախարարություններին, ասենք կրթության, մշակույթի եւ այլն, որպեսի դա տարածվի դպրոցներից սկսած բուհերում կամ եսի եւ այլն, եւ այլն, եւ այլն, ընդհանրապես
հայտարարություն լինի եւ մի քանի պաստառ, ասենք, արվի, թեկուզ մի դիզայնով պաստառ արվի եւ փակծվի։ Դե կան այդպիսի պաստառներ, հատվածներ, գրողների խոսքեր տարբեր։ Չէ, չէ, նպատակային կոնկրետ 2017-ը հայտարարում ենք, ասենք, դե 2012-ին գրքի մայրաքաղաք եղավ Երևանը։ Ոնց որ 2012-ը մայրաքաղաք։ Այո, եւ իսկապես տեսանելի եղան այդ քայլերը, որոնք նպաստեցին գրքի համայնացմանը։ Դա քաղաքական ակցիա էր։ Դա փաստացի ոչինչ չտվեց ոչ մեկին, մեզ, նկատի ունեմ, բայց դա մյուս կողմից ոչ նյութական բավականին մեծ արդյունք, բավականին մեծ դիվիդենդներ տվեց հենց մեզ, մեր ժողովրդին, մարդիկ հպարտանում էին, մենք գրքի մայրաքաղաք ենք, այսինքն, բայց որոշ մարդիկ էլ ասում էին, երեք գրախանութ ունեցող մայրաքաղաքը ինչ գրքի մայրաքաղաք, 3-4, դա արդեն ուրիշ հարց է։ Եվ այսօր էլ վիճակը կարծես թե մեծ փոփոխություններ չէ, չէ, յասի։ Չի գրել ընդհակառակը։ Դա ուրիշ հարց է, դա ուրիշ հարց է։ Եթե ասենք դիտում ենք, ասենք, բիզնեսի տեսակետից, մարդիկ անում են այն, ներդնում են անում այն բիզնեսում, որը եկամտա, առավել եկամտաբեր է։ Հենց այլ ասում է, որ մեր բիզնեսը ամենապակաս եկամտաբերների շարքում է, շուկան շատ փոքր է եւ այլն, տարբեր պատճառներ կան։ Եվ այստեղից էլ գալիս ենք էլի պետական աջակցության խնդրին, այսինքն շատ գրքեր, հատկապես ժամանակակից հայ հեղինակների, որոնք եկամտաբեր չեն կարող լինել, չեն կարող շատ սպառվել, հատկապես պոեզիա, ամբողջ աշխարհում պոեզիա շատ քիչ են կարդում, եթե այս պետական միջոցներն էլ չլինեն, կարող են ընդհանրապես չհրատարակվել։ Գիտեք, վերջին հաշվով թող չհրատարակվեն։ Իսկ ով ասեց, որ պետք է անպայման բոլոր սկսնակ գրողները հրատարակվեն, հատկապես պոետները։ Մեր ազգը ամեն երկրորդը, կամ երկրորդներ չէ, բոլորը պոետ են, բոլորը բանաստեղծություններ են գրում, բայց ես վաղուց եմ ես բնագավառում, շատ վաղուց, այն ժամանակ էլ, ասենք, հետ խորհրդային շրջանում էլ շատ էին մեր պոետները, բայց կարդացողներն են քիչ պոեզիա։ Այն ժամանակ, երբ որ տպականակները մեծ էին, ասենք, գիրքը ավելի շատ մեծ պահանջարկ ուներ, միևնույն է, պոեզիան պահանջարկ չուներ, հիմա էլ նույնն է, բայց էլի գրում են, շարունակում են գրել, ինչ ասեմ, անպայման պետք է տպվեն բոլորը, ես չեմ կարծում, որ այո։ Դժվար ասել, ամեն դեպքում էլի ընտրություն է պետք կատարել, կամ պետք է գրական այնպիսի ընթացք պրոցես ունենաս, որը ինքն իրեն ընտրի եւ առանձնացնի արժեքավորը եւ զատի անարժեքից։ Միարժեքորեն պատասխանել դժվար է, դժվար է, մի կողմից պետք է, մյուս կողմից հնարավոր չէ դա իրականացնել, որտեղ ամեն գալիս վերջինաշխով դեմ ենք առնում գումարին, փողին, ներդրմանը։ Շնորհակալություն, իհարկե շատ հարցերի անդրադարձանք, էլի զրույցը կարող է շարունակվել, որովհետև անընդհատ այսպես խնդիրներ կա, որոնք կարող են քննարկվել։ Հուսանք, որ ինչ էլ որ լինի գրահրատարակչական դաշտում, ինչ փոփոխություններ էլ որ լինեն, գոնե կնպաստեն գրականության, գրքի տարածման, հանրայնացմանը, այլ ոչ թե ընդհակառակը կփորձեն սխիստ միջոցներով հակառակ էֆեկտին ի վերջո կհանգեն։ Ես էլ ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, որտեղ ձեր ամեն մի խոսքը, ամեն մի հաղորդումը, ամեն մի փոքր թեկուս հաղորդումը միանշանակ անպայման նպաստում է ընթերցանության զարգացմանը, ասենք, մարդկանց մոտեցնում է գրքին։ Հուսանք, հուսով ենք։ Գրքի հանրայնացման, գրահրատարակչական դաշտի կարգավորման խնդիրների մասին խոսում ենք Բուկինիստ ընկերության տնօրեն Խաչիկ Վարդանյանի հետ։ Գրքախառնվեք, գրքեր փոխանակեք, շատ կարդացեք, եւ երևի թե սա շատ կարեւոր ու ճիշտ ճանապարհ է։ Տեսություն։